Սեպտեմբերի 19-ին 32 մարտական դիրքում որպես դիրքի ավագ։ Ինչ իրավիճակ էր։ Դարոտ ողել էլ եք քնից, սաղը երում էր, տանկեր բան, սաղ շարժը, իրած ձորքով ոտով, սաղ վեշմեշուկով, ամեն ինչով, էլնում էին դեպի մեր դեմի կողակ կոչվող հատվածը։ Զանգել ենք զեկուցել։ Ներողություն, որ կոչվող հատվածը։ Կողակ։ Կողակ։ Մարտունու կողակ կոչվող հատվածը։ Զանգել ենք ասել զեկուցել, որ իրավիճակը լարված է, մեր պոստի սաստավը մեր ազնակազմը, սաղ իրար հետ հարազատ մի ընտանիքի պես, սաղ մեր տղեկն էի։ Ոտով եկել են հել է դեմներս, դեմի պոստ իրանց, պես միջև երկուս անսկես բացել են իրանց պուշկի վերևի կապաս պլաշ, մլաշ, սախան է, պադրաստ էր, երկուս անսկես առաջի սնարադը խպել են պոստիս վրա կամերան ջարդը։ Հետո մի ժամ ու կես արծիլերյան աշխատում է, ահա որ ձևի, սաղ պոստում իշկա քանդվել է, էլ արդեն կես էս կոմն եք մնացել, կես էն կոմն եք մնացել պոստում, հետո իասպեխոտով որ մտել է, արդեն մի ժամ ու կես անցած է եղել, էլ արծիլերյան կային էլ պեխոտը մտել։ Պայքարել եք միջև էջ, միջև այդ այլի տղեք ուզովան։ Այդ որ ասում ես տեսակ, որ իրանք բարձրանում էին, առաջ են գալիս, զեկուցեցիք, ինչ հրաման ստացակ։ Հրաման ստացանք, որ զգուշ ունենք, այդ առաջի դեպքի չի, որ իրանք ոտով հելնում են, մեր ու անգամ էլ եք նկատել, տենց որ ոտով հելնում են, հելել են իջել, տես պարապմունքներ բան շատ էին անում դեմներս, ամեն օր պարապմունք, իրանց մոտ պարապմունքներ էր, այդ որ ես տեսակցիքով մարդուն երկու պոլկը լրիվ սաղ օբշի դիտարկում էի։ Զգուշ ունենք, մեկ է որ ուրիշ բան էլ նի զեկուց ենք, էլի։ Հետո ինչ մարդ էր էր դե հետո մի 200 հոգի ավել մարդ էին եկել, որ արդեն մտել են ես մի կոմով պոստի աջով, ձախով հարձակվել են, համաչի կոմով են հարձակվել, համձախ կոմով, էլ արդեն որ չեն կարացել, պանեք մնացել եք շրջախատման մեջ, եկել են հետևներս, հասել արդեն հետ եք գնացել, կամաց հետ գնալով եկել են մտել պոստ, երևի ժամը 4-ին բա, որ մտել են պոստ։ Մարտունուց առաջինը, որ հելել են հասել մեր մոտ, իրեք հոգով էին, մեր քաղաքապետը, էլեկտրոցանցի ղեկավարը, մեկ էլ այդ էլեկտրոցանցի աշխատող, հելել են հասել օգնության, հետո տղեկնել են եկել, արդեն պատուրով մատուրով, սա կեսը մնացել էր դիրքում, կեսը կարակ ասպրծած, էլ արդեն որ քչացել է, հետ եք գնացել ստիպված։ Զոր ենք տվել, մինչև իրիկ ու արդեն մութ ունել է, հետ էլի։ Քաղաքապետի անունը ինչ էր? Ազնավուր, Սաղյան Ազնավուր։ Սաղյան Ազնավուր Սուլեմանյան Մասիրիս մեկ է Կոմիտաս, առաջին իրանք են երեքով հել էր մեզ օգնության։ Այդ քանի զոհ ունեցաք դուք? 6։ Այդ քաղաքապետն էլ հետը նկատում ես? Այո, մեկ վիրավոր 6 զոհ։ Այդը ինչ արեցիք, որ դիրք թողեցիք? Հետո հետ եք գնացել, հետևը դիրքի հետևը մեր զովացների խաշքա ունեին, հետ եք գնացել մեր զովացների խաշքայի մոտ, հետ բատալոնն էլ եք է պոլկի օգնության, իրանք հերեն եք է կայներ, հետ եք գնացել հետերից էլ շո արդեն որ պոստերը հազնեն են հետերից իչել եք,
իջել եք զենքերը ազնել, դեցել դուրս եկել։ Մի քիչ կպատմես ձեր դիրքի պայքարի մասին, ոնց էիք, քանի հոգով էիք, ոնց էիք պայքարում այդ 200 հոգու դեմ։ Տրիով սկսելա 10 հոգով էինք դիրքով։ 3 հոգի է պոլկից են եկել օգնության։ Առաջի սնայադու փելա դիտակետի վրա մի հոգի զոհ են տվել արաբոն։ Այդ այլի տենց էր արդեն որ սնայատները ենքան են խպեց սնայատներով, ենքան են կարակել, դեմ ներես մեր դեմ էր կողակ կոչվող հատվածում, էրկու ատ կուշկա է դրած, էրկու ատ տանք, որ ամոյ մեր որա է կարակում, ուղիղ սենց կայնած, էրկու ատ սես թումբա, եմի թմբից հաշվեսմին թումբը, որ ամոյ սես նավոտկա կարակում է, չես կարում ոչ գլուխ թանես տենած, դեմը տինչակատարում ոչ բան։ Դե տենց է, որ արդեն եկել են մոտիկացել են, հելել են արծիլեյան կայնելա, իրանք որ արդեն հարձակում է սկսել են արծիլեյան կայնելա, արծիլեյան որ կայնելա արդեն մարդերը ավտոմատով, դրամտանոտով, տենց։ Իրանք կանի զողումից։ Իրանք լրատվա միջոցները, որ հայտնում են, շատ քիչ են ասում, բայց տեղեկություն ունենք, որ 500-ից ավելի զոհ ունեն։ Ձեր ուղղությամբ։ Մեր ու մեր աճկոմի ճարտարի ուղղությամբ։ Մենակ այդ երկու ուղղությամբ 500 զոհ են մեծ է։ Այո, 500-ից ավելի զոհ են տվել։ Ու արդեն երբ հանձնեցիք զենքերը։ Զենքերը ազնեցինք ամս 20-ին, դիրիկում ժամը 6-ին բանին իջել են պոստից, արդեն սաղ պարձ էր էլ, որ զենք էր պիտի հազնուրի, սյոլ է դուրս եք գալիս։ Դու ինչ կարծիք ունես այդ մասին, որ նման լուծում ստացավ։ Այսին։ Ոնց ես գնահատում ենք զենքերը հանձնելու այդ որոշումը։ Զենքերը հանձնելու որոշումը մենք շատ քիչ էինք, որ պայքար էինք, շատ, ես իմ աշկից տես ասնեմ ասում, որ օգնություն ուներ, պայքար էինք, բայց դե 10-200-ի դեմ անհավասար մարդ էլի։ Մենք ոչ մենք չենք ուզում հելնենք, դե։ Ինչ։ Մենք ոչ մենք չենք ուզեցել հելնել, բայց դա ճար չկա, սա ժողովուրդ, երեխա, կնիկ, հետ ես նայում, հետը մանկապարտեզ, նա մանկապարտեզից ծուխայելնում, երեխը կսա մանկապարտեզում, էլ արդեն, ինչ անես։ Հենց Մարտունից ես դու։ Այո, Մարտունի քաղաքից եմ։ Քաղաքին ինչ վնասներ էր հասել։ Արծիլեյա կարակել են շատ, բայց քաղաքը միջև չորը պայքարել են, որ թուրք չմտնի, տենց էլ քաղաք թուրք չի մտել, միջև չի մարդը դուրս գալը քաղաքում թուրք չի եղել, Մարտունի քաղաքի մեջ նախ ոչ մտել, որ թուրք չի մտել, բեզի մեզին չկար ժողովուրդ ողել են, սաղիա խառնված վիճակ, մարդիկ ոչ ավտո կար, որ բեզին կար, որ բան կար, մեզ-մեզ մարդիկ հիվան, սա հոգս էր եղել։ Աշխատում էինք, որ գոնը էլ դուրս գալ ու պահեն էլի զոհեր չտանք, էլի ուղատ բաներ չլինի։ Իսկ տին ամիսների ընթացքում բանակի վիճակը ոնց էր, ոնց էիք ծառայում, երբ որ ամեն ինչ փակ էր, մատակարարումների խնդիր կար, հա՞։ Դες նյութական խնդիրներ կար, մենակ էտ է էլի, բայց դե նենց պահում է էլի, ամեն ձև պայքարում էինք, որ պահենք, ամենավերջի ձևերով պայքարում էինք, որ պահենք։ Ես միջև հիմա հույս ունեմ, որ հետ պիտի գնանք, ուրիշ բան ես,
չեմ էլ ուզում եմ մտածել։ Հույս ունեմ, որ հետ կգնա։ Հետա։ Ստեղ որտեղ ես ապրում։ Հայաստանում։ Նիկոլայում։ Ունեք վարձը, հա։ Այո։ Իսկ աշխատանքի հետ կապված ինչ ես մտածում։ Ես իմ սախյանքը զինվորական եմ եղել, մետե կտեղավոր են, էլի զինվորական աշխատել։ Չորս աղբեր եք մի քուր, մեծ աղբեր ես առաջի կարգի հաշման թամ։ Այլի, մետե պիտի աշխատել։ Նայն երեք աղբեր, երկ աղբերները։ Մե հետ Հրազդան եք, սաղ միասին եք, մի աղբեր ես համոզնացած, մի աղբեր ես չէ։ Սա միասին Հայաստանում ենք։ Քանի հոգով եք։ 17 հոգի ենք երեխեքով։ 17 հոգով մի տան մեջ եք ապրում։ Այո։ Ինչ չափի տունը։ 2 սենյակ է։ Այո։ Միզան սպալնի։ Բայց ո՞նց եք տեղավորվում։ Դե ինչ անենք, ստիպված մի ձև յոլա ենք էլ միջև գնանք ինչ կներել։ Մինուս գրուս ալա։ Պետության տված այդ աջակցությունները ստացել եք։ Չէ, բայց ասել են, որ դեժ գիծենք զանգեր ասել են ես երկով ամեջ կնստի։ Ոչ 100,000-ներն եք ստացել, ոչ են տան վարձերը։ Տան վարձերը չենք ստացել, 100,000-ներն մեծ աղբեր ես ուրիակին ստացել են, բայց մենք հվել չէ։ Դնից 2 հոգի ա ստացել։ 4 հոգի։ Մերս հերս մեկը մեծ աղբեր ես իրակին ստացել է, ես հապիտի ասել են ես ով կան վաղն էր մեր մանուստով, կան բաստան վաղման չէ, ոչ մի բան չեք ստացել։ Հնարավոր ա բայց այդ գումարով տուն վարձել, ապրել։ Եվ ոսես նայում եք տանգները, չէ, այդ անհնարին ա, ոնց վարձեն։ Հայաստանից գնալու մասին մտածում ես, թե չէ։ Չէ, Հայաստանից ու գնանք, Հայաստանը, Հայաստանից ու գնանք, հետ Ղարաբաղ պիտի գնանք, ուրիշ դեր, չեմ էլ ուզում գնալ, ես այլ եմ է, հայրենիքը։